պարոն Մարգարյան, պետք է խնդրեմ ոստիկանության գործընկերների հետ քննարկել, բարեկային ոստիկանության գործընկերների հետ քննարկել և ենթադրաբար հենց մեր Երևանի թիմ օրենքում առաջարկել որոշակի փոփոխություններ, որոնք որ կվերաբերեն պատահարներին ավտոմեքենաների հետ կապված, և մենք տենց մի անգամ երևի թե փոփոխություն տեղի ունեցել է մի 4 տարի առաջ, բայց խնդիրը ոնց որ թե չի լուծվել, և մասնավորապես հիմնական խնդիրը կարծում եմ մեր խնդիրը է, քաղաքապետանի և երևանցիների հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ երբ որ ավտոմեքենաները բախվում են, նույնիսկ եթե դա շատ ծանր բախում չի, այդտեղ մի ահռելի խնդիր է առաջանում, շատ երկար տենց հերթով սպասվող, և ասենք մինչև 200,000 դրամ կամ 250,000 դրամ վնասը միլիոնավոր դրամների բենզին ավատնվում դրա համար, և հետևապես կարծում եմ այդ առավելագույն ժամկետը, որ այդ ավտոները պետք է հեռացվեն, իհարկե բարեկային ոստիկանության գործընկերների հետ մեխանիզմներն էլ պետք է քննարկել, բայց 15 րոպեն է, 15 րոպեից ավել չպետք է այդպիսի բան տեղի ունենալ, հիմա պրակտիկան ոնց որ թե մի փոքր ավելի բարելավվելա, բայց ոնց որ թե ամրագրումը օրենքում երևի թե մեզ պետք է լինելու, նաև պետք է հասկանալ դրան զուգահեռ որևէ այլ մեխանիզմ պետք է ստեղծել, թե ոչ, և կարծում եմ հասկանալի է նաև ապահովագրական ընկերությունների խնդիրները, բայց ինձ թվում է մենք միակ երկիրն ենք և միակ քաղաքն ենք աշխարհում, որ նման շռայլություն է թույլ տալիս, որ այսպես ասած ռիսկերը ապահովագրական ընկերությունների համար բացառված են, և մենք բոլորս պետք է սպասենք մինչև տենց մինչև վերջին դրամը հստակ իմանանք, որ այո 233,000 դրամի վնասա եղել, և կարծում եմ դա արդեն ոնց որ մեր բոլորի խնդիրը ավելի շատ կանում է նրանում, որ այդ պատահարների հետևանքով կրկնում եմ մեն պատահարների մասին խոսքը, որոնք որ մարդկային զոհեր չենի ենթադրում, շատ ծանր վնասվածքներ չենի ենթադրում, որովհետև այլ ընթացակարգա, բայց եթե խոսքը գնում է ավտոմեքենաների մասին, 15 րոպեն են առավելագույն ժամկետնա, որից հետո այդ ավտոմեքենաները պետք է դուրս գան ճանապարհային երթևեկելի հատվածից, սա ֆիքսենք որպես հանձնարարական, ասենք հսկողականներին։